Բոլորին, այսօր ձեր հետ է Ալենը և մենք նկարելու ենք այսօր Roblox-ի ռեժիմ մետալ այս կածելի խաղը ինքը, ռեժիմը էլ ճիշտ։ Ստեղ մենք պետք է այս մետալ այս կածելով ինչ-որ բաներ գտնենք, նայեք, մետենք սա գունա վրա, ուրեմն ստեղ շատ թանկանոց բան կա, ասենց քանդում ենք լապատկայով ու պետք է մենք էդի գտնենք ու հետո հանձնենք։ Սա չգիտեմ, ես մի քիչ հավաքել եմ, բայց չգիտեմ ոնց են հանձնում։ Մեկ է, եթե լայքեր դրեք, բաժանորդագրվեք և այս ռեժիմի անունը մենք կդնենք, բան, կոմենտներում, կամ է վիդեոն որ գցենք, այդտեղ կլինի։ Երևի սենց։ Հենց իմանամ ոնց են հանձնում, ժողովուրդ ջան, կմիացնեմ։ Ժողովուրդ ջան, հա իմացա ոնց են հանձնում, ուրեմն գալիս ենք էս մարդու մոտ, սենց սխմում ենք իրա վրա, էս աղջիկը, ու էս ամենաառաջինը, ուստեղ ինքը քո մոտի ամեն ինչը հանձնում է։ Ստեղ կա խանութ, բայց ստեղ սա Roblox-ով են առնում։ Էս ա ոնց որ խանութը։ Այնտեղ կարաս տրակ, ես է գունավոր։ Ստեղ կարանք մենք տարբեր մետալ այս կածելներ առնենք, կարանք, չգիտեմ։ Եվ ժողովուրդ ջան, փողերը գրում է այստեղ։ Ես 46, ես իմ ինչ ունեմ։ Այստեղ կարանք մենք մեզ ավտոներ առնենք, ավելի հեշտ գործի համար, և տենց գնանք։ Եվ կարանք թազա ինստրումենտներ առնենք, լապատկան ուժեղացնենք։ Էս ինչ էր գլխարկ, ինչ որ հանեցինք։ Ես 20 կիլոնց։ Ու էլի ման ենք գալիս հենց։ Մի կիլանոց բան կա։ Ստեղ ձեր մոտ գրի, սա հենց մի բան է գտնում, վերցնում, միանգամից էդի կգնամ։ Եկա։ Ասեմ, եկել հենց որ սենց կանաչի վրա է լինում, բռնցնում եք կանաչը, ես չեմ կարող ուղղակի անեմ, դժվար է։ Այ գտանք։ Մի հատ է գտնեմ, չասեցի սխմում եմ վաղ։ Եվ ստեղ ամեն գույն իրա չափը ունի թանկանոցը, թանկանոցի, ասենք, եթե գունավորը, գիշեր եղավ, վայ, եթե գունավորը, էդի գունավորները ամենաթանկանոցներն են։ Ստեղ, հիմա սենց բան ա բերում մեր մոտ։ Հեսա այդ համանդեղ էլի հանձնելու տեղը ու կմիացնեմ։ Ժողովուրդ ջան, եկել ենք այստեղ։ Գալիս ենք այս մասով։ Սխմում ենք այս ամենաառաջինի վրա։ Ինքը ստեղ մեկ level up եղավ, այսինքն մենք level-ը մեկ փոխեցինք, նոր օրով են եկանք։ Ստեղ տարբեր մետալ այս կածելներ կա, պսը թանկ է։ Մենք էլի դուրս ենք գալիս։ Դնում ենք մետալ այս կածելը։ Ու էլի ման ենք գալի տարբեր բաներ։ Քանդում ենք։ Կախեց։ Ինչ ա, ոչ չի քանդել։ Չեմ հասկանում ինչի սա որ չի քանդում։ այստեղ ուրիշ մետալ ազգասերներ կան, ավելի էժանները, նոբիկների համար էլի։ Այս ինչ է ստացվում։ Հա, սա այս մարդու մոտ էլ կարանք մեր բաները առնել, ծախենք։ Նո, այս մարդը ինքը հարուստ է, դաժե տրակտոր ունի։ Տրակտորը բան է անում, բան է գտնում։ Այստեղ բան կա։ Վերցրեցինք։ Առնեցինք էլի։ Այսինք, չգիտեմ դուք մի կտոնում եք, մի քանի հատ մարդ է, նա մոտ է, նա մոտ է։ Այստեղ Robux-ով կարող եք 2x առնեք, որ ինքը արագ-արագ աշխատի։ Ոյ, հանեց։ Ոյ, ինչ արեց։ Ոյ, օրը։ Ոխ, մամա ջան, ես ինչեր են անում սրանք։ Գարուշ, մենակ կենաս։ Ոյ, ինչ են անում։ Նայեք, նա ինչեր են անում սրանք։ Որ ջան, ասում առաջին անգամ տանում, որ սենց բաներ անում։ Ու եթե ուզում եք, որ մենք շարունակենք Roblox խաղալ, вообще այս ռեժիմը, կարող եք 3 լայք հավաքեք։ Չգիտեմ, բայց փող է պետք լիքը, այնտեղ լիքը մարդ կա, դրանցից մեկի մոտ օգնում ես, այնտեղ կա։ Էս, վայ, արա, դու ես, են կողմ։ Էս մասը ոնց որ են լավ մեթոդ բաներ են լինում։ Ահա ոնց որ գցանք, հա գցանք։ Մի հատ էլ ասենց, всё, գցանք։ Ես հիմա մի քիչ կաշխատեմ ու էլի զապիսը կմիացնեմ։ Ու ժողովուրդ ջան, մի հատ է բան, որ այսինքն անում եք max power գրում, ուրեմն կանաչ եք բռնում, այսինքն ինքը լավն է։ Ուրեմն հիմա մենք գտանք մեր վեշերը ծախելու այստեղ։ Գարուշին եղբայրը ոնց որ իրան թազա լապատկա է առել, բայց ես լուչը մետալայզկացել առել։ Այդպես հենց գոմի նման տեղ ասենց ասեմ, այստեղ լիքը մետալայզկացել կա։ Հիմա ծախենք, տենանք ինչքան փող կա մոտս։ Ուրեմն մենք ունենք 236 դոլար։ Սա տենանք ինչ էժան բան կա։ 4000, վախ, ինչ թանկ է։ 5000, 7000, 1000, վայ։ Չէ, ստեից մենք էլ անք, ինչ թանկ է։ Մի հատ տենեմ, այստեղ ինչ են անում։ Ես էլ եմ այդ տարբեր գունավորը մի հատ գցեմ։ Բարև ձեզ, ինչ ես անում դու ստե։ Այ, էսի տրակտոր ա ոնց որ ծախում։ Օ, տրակտոր ա ծախում։ Գարուշ, ես տրակտոր առա ինձ։ Ժողովուրդ, տրակտորի համար լայք։ Տրակտոր եմ առա ինձ, բայց չգիտեմ ոնց եմ Ոնց որ պետք է դնենք էսի, որ ինքը ուղղակի անի։ Լայք ոնց որ շատ ավտոբուս բանը։ Տրակտորը։ Շատ ցավոտ է։ Հա։ Всё, լրվավ։ Գնացինք թազա եկալենք։ Ոյ, ո՞վ։ Գնաց հանձնելու։ Երանի իրան։ Օ, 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 տեսաք, տեսաք, տեսաք։ Ստե լավ բան կա։ Իջանք ստե։ Էդի ժողովուրդ ջան, որ հանեցինք, ուղղակի շատ լավ է լինելու։ Աստի չի թողում այս կողմով քանդենք։ Այստեղից նոր կարանք քանդենք։ Հիմա ես հենց քանդեմ, հասնեմ իրա մոտ, կմիացնեմ։ Ժողովուրդ, ուրեմն չհասցրեցի մինչև այն բանը քանդեմ, որ տեսանք։ Ու ռեստարտ եղավ, այսինքն էլի հետ եկավ ամեն ինչը, ու չհասցրեցի։ Ժողովուրդ ջան, մոռացել էի զապիս միացնեի, որ ախպերից մի հատ ահավոր բան, թանկանոց բան հանեց, գունավոր, 90 կիլո էր վայթեն, ու 9000 փող տվեց։ Չգիտեմ ոնց է բախտը բերել, որ մետալ ստացել է ինը անգամ ձգում է։ 9, 7, 2, չգիտեմ հաստատ։ Ապա ես գնում եմ այս ուժեղ խաղացողների մոտ։ Ո՞ւր ես։ Ինքը չգիտեմ ստե բան կա թե չէ։ Մի հատ էլ ենք ստե քանդում, երևի մի բան գտնենք, այո։ Ես։ Ո՞ւր ես, այ, քեզ չեմ տանում ինչ-որ։ Բայց ստե գնամ։ Լուրջ։ Արա հենա դե մոտ։ Լուրջ, այո։ Կարես գնաս տրակտոր առնես։ Արա ռադել, ես մարդը թե գալու մոտից տանի ասա։ Մի հատ լավ բան եմ գտել։ 82 կիլոնոց ոսկի դիզեց։ Վախ։ Գնանք մեր մի հատ ինչ էինք որն էր 20։ Չգիտեմ որն էր, բայց նստում ենք։ Այս տրակտորը դժվար է քչել։ Չէ, նո, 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 նո։ Ես էլ չգիտեմ գարշի բախտը ասես բերեց։ Ապա այդ մետալը այս կածելը որ դու ես առել։ Չգիտես գոնի, չէ՞։ Իսկ լապատկեն։ Բարև ձեզ։ Մի հատ մեր մոտի ամեն ինչը հանձնենք, տնենք ինչքան փող է գալի։ 1300 փող ունենք։ Մի հատ մետալ այս կածել կա նորմալ գնով, որ կարող ենք առնենք։ 15000 վատ ենք։ 3000, 1750։ Չէ։ Գար իսկ լապատկեն որտեղ։ Լավ, ժողովուրդ ջան, այսքանով մենք կավարտենք մեր վիդեոն և անունը կլինի ձեր հետ Ալենը, բաժանորդագրվեք, տվեք լայքեր դրեք և 3 լայք հավաքեք, որպեսզի գցենք նոր վիդեոն։ Որտեւ այսօր արդեն 1300 փող հավաքենք, այստեղ ամեն փողը գրում։ 1300 փող ենք հավաքել, այո, մեզ տրակտոր ենք առել, սա վեշերն ենք առնենք, ցտեսություն, սպասեք նոր վիդեոն։